In Armenian way, we call it goyamard, which means fight for living. We are fighting for our existence. Հիմնականում չէ, ես նույնիսկ կատակով անձնակազմին ասում, եթե լսեցիք պայթյունը և հասցրեցիք վախենալ, ուրեմն ամեն ինչ նորմալ է, ձեզ ոչինչ չի եղել։ Ասում ձենը ստացալ է պատկերացում է վենից, մեր տրներին էլ էլ երկատ, մերկատ, շում, մում, կար, մարկսել դաժեմ է վեր։ Հառավոտում ոչ դուք, եկա տեսա տեսա վիճակ եսպես, ենք ենք մեզ ապաստանակ, ենք մեզ մտատ մար ապաստանանը, տարկմած։ Երակ չէ, երեկ տանեն լել, կնած, չէ են սպասում, որ կարողապես բան, եսկե ոչ մեկը կլի սպասում, որ ես բան կլի։ Այդ ասենք մեր տամ մոտ պայթյունից սաղ թաղամասի բնակցիոն լկել գնացնա։ Այդ ենց ուժեղ պայթյուն այդ։ Ուժ դե 500 կիլոգրամանոց հրոմ վախ։ Դրված ամեր լինել չի լինված։ Ունդրեն գալիս, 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 ունդ
այս վիճակից, այս վիճակից գալիս է։ Ո՞վ է հետս գալի։ Անիլ պլաչիտ։ Լե վզրոսլի պարի պլաչիտ։ Պոչու էտա, պոչու, ա, արամը, ա, աս մաման, խիար, չմու էտա։ Как можно? Говорит, у меня на руках столько ребят погибло. За что? Чтобы через 40 с чем-то дней вот это все взяли и продали? Антеры тэгэ махацели. Ես կզբից ասեցի, չէ, եթե իրոք նախատեսված էր, որ հողերը պետք է տային. Խաղաղ ճանապարհով հողերը տային, ոչ մի զոհ չէին կունենա։ До конца верили в нашего президента, мы были уверены, что мы победим, и что мы до сих пор думаем, что мы не проиграли, нас просто продали. Мы все чувствуем очень виновными себя и все время повторяем, извините, братья, что мы не смогли защитить родину, которую вы пытались защитить своей кровью.